Այսօր եւս երկու ծնող իրենց երեխաներին տեղափոխեցին մեր դպրոցից։ Կտեղափոխեն, բայց ի՞նչ կանեն։ Որովհետեւ մեր դպրոցի վարկանիշը մեր աշխատավարձից ցածր է։ Այսա հոփ, հոփ, զգում ես, զգում ես։ Բայց եթե այսպես շարունակվի, մեր դպրոցը շուտով փակեն։ Արագաց շուտ է, չէ՞ լի դպրոցից ուշանալու ենք։ Ես ինչ հոտ ա, ոնց որ վախի հոտ լինի։ Գժվել ես, ինչ ես անում։ Մեր դպրոցը փակում են։ Ես թույլ չեմ տա, որ մեր դպրոցը փակեն։ Ու էդ ինչ ես անելու։ Մենք կմասնակցենք գիտելիքի ուժը խաղին ու կհաղթենք։ Ես էլ ծնդեցի։ Ասպետ ծնդեցի։ Ով ես դու և ինչ ես ուզում ինձնից։ Դերասանականը տասը։ Այն կեղծությունը երկու։ Ինկեր Գրիշկյան, մենք պատրաստ ենք հաղթել վաղվա խաղում։ Ուշ է։ Մի անգամ դպրոցում, կատակերգություն ամբողջ ընտանիքի համար։ Ինչ էլ վերնագիր են դրել։ Սիմոնյան սաղավարտը։ Ձեզ, բարի ճանապարհ։ Ապրիլի 29-ից բոլոր կինոթատրոններում։